49 դասախոսություն, վարպետության դասեր, տվյալագիտության ոլորտի մոտ 300 ներկայացուցիչի մասնակցությամբ Երևանում առաջին անգամ անցկացվում է PyData գիտաժողովը։ Հայեր, ռուսներ, ամերիկացիներ եւ այլ երկրներից մասնակիցները ներկայացնում են ոլորտը զարգացնելու իրենց փորձը։ Ունենք մոտ 50 ելույթ, որոնցից 25-ից 30-ը արտասահմանից հրավիրված մասնագետներ են, ունենք 4 իրար զուգահեռ գնացող սեսիաներ։ Ու հիմնականում շեշտը դրվում է բաց կոդով ծրագրային ապահովումների վրա։ Տվյալագիտության մեջ օգտագործվող Python, Julia, R ծրագրավորման լեզուների միջոցով մասնագետները ներկայացնում են իրենց ստեղծած գրադարանները ծրագրավորման գործիքների կիրառելու տարբերակները։ Միջոցառման ընթացքում հնչող բոլոր ելույթները ներկայացվելու են PyData-ի YouTube-յան ալիքում, որոնք նպաստելու են Երևանին որպես տվյալագիտությամբ հետաքրքրվող քաղաքի ճանաչմանը։ Страна с большим человеческим потенциалом. Հայաստանը մարդկային մեծ ներուժ ունեցող երկիր է։ Մենք փորձում ենք այստեղ հարմարվել օգտագործելով տեղական գիտական ռեսուրսները։ Ծրագրին մասնակցում են նաև ոլորտով հետաքրքրվողներ, ընկերություններ, ծանոթանում տվյալների կառավարման վերլուծության եւ վիզուալիզացիայի արդի լավագույն փորձին։ Փորձագետներին ներկայացնում իրենց գաղափարները։ Եկել ենք մասնակցել PyData-ն, որպեսզի պրակտիկ գիտելիքներ ձեռք բերենք նոր, որ կարող ենք իրարել նաև մեր ընկերության շրջանակներում։ Երկորդյա միջոցառման նպատակն է միավորել տվյալագիտության տեղական եւ միջազգային ավելի քան 40 մասնագետների, որոնք ներկայացնում են ոլորտի զարգացման միտումները։ PyData-ն անցկացվում է ամեն տարի եւ եկող տարի այն կկազմակերպվի ուրիշ երկրում։ Լիանա Խաչատուրյան, Արտակ Գևորքյան, Լուրերի համար։